Elohimum, ihr Synagogen, Schule, Seele, Sein, Autismus. Alleluia, Orte. Aotion, Amenetzo. Zargazam,
Արթուր, Արման, Արմեն, Տեր Տաճած, Տեր Գյուրև, Սամվել, Մանուկյան, Անուն Խոզավակած, Եվ Հիշար, Գերդաստանած Հոգվոցը, Տեր Հիշյա, Մարդիրուսյան Ռոբերտ, Եղիշ, Քոչայրյան Մարիամ, Սարգիս, Վարսենիկ, Սրբուհի Շողիկ, Սարիբեկ, Մինաս, Խաչատուր, Մարինե, Դունիկ, Աննա, Խանում, Սուսան, Ժորիկ, Վարդուշ, Ավետիսյան, Աշոտ, Վալոդ, Զավեն, Վերգինե, Վայրա, Բենիկ, Մինասյան, Թամար, Գառնիկ, Նորիկ, Լիդա, Սրբուհի Վահան, Ղազարյան, Աղվան, Ռեբեկա, Ալբերտ, Քնարիկ, Ռաֆիկ, Կիրակոսյան, Մեխակ, Միշո, Հարությունյան, Նինա, Պետրոսյան, Սլավիկ, Հովանես, Քրտյան, Սրբուկ, Գրիգորյան, Անուշավան, Քոչարյան, Գոհար, Միքայելյան, Հարություն, Հակոբջանյան, Նարինե, Ռոզա, Կարո, Սաշա, Վարդես, Յուրա, Վարդուշ, Միրզոյան, Սամվել, Մերի, Նահապետյան, Նահապետյան, Պատյան, Վարդան, Գալուստ, Նինա, Սոսե, Թումանյան, Կարապետյան, Գերդաստանած և Հիշյան, Ննջեցրոց, Հոգվոցը։